ամբերի ժողովուրդ, մեր պայքարը քաղաքական պայքար չէ, մեր պայքարը իշխանապողության պայքար չէ, սա ազգային պայքար է, ազգային պայքար երբ մեղել ենք մենք եւ 200 տարի առաջ եւ 1000 տարի առաջ, նույնն է, օտարի միջոցով կոտորվել է մեր ամբողջ պետությունը, այն ինչ որը արվեց Արցախի հետ, նույնն իմ աշխարհնակերենն անել Հայաստանի հետ, մենք այս տարածաշրջանի միակ հաղթած պետությունն էինք, համարվում ենք ամենահզոր բանակ ունեցող, 2.5 տարում էլ ամեն ինչը ոչնչացավ, ես երկար չեմ խոսի, ես կարճ ասեմ ձեզ, այս նույն հարթակից ես եղել եմ այն առաջնորդներից, որ տարել եմ ձեզ հաղթանակի եւ մենք ունեցել ենք անկախ պետություն, ղեկավարել եմ բանակը, մենք գնացել ենք եւ հաղթել ենք, այժմ նույնպես ասում եմ ձեզ, գնանք միասին կհաղթենք, սա երկար տևել չի կարող, ինչքան տևի այնքան ավելի կործանում է մեր Հայաստանի համար, հիմա մեկ ծնգի իջած ողորմություն է քտրում այս ուայն երկրից, նորից ոտքի կանգնել, գնանք առաջ, առջևում ես տեսնում եմ մենք ոնց ենք նորից դառնալու հզոր պետություն, արդար պետություն, բավարարող իր քաղաքացիներին, բոլորս միասին դեպի հաղթանակ։